Երկու բնակարան, 4 գժական մեքենա, օրը մի միլիոն աջարաբեթի հաշվիդ, արի օրը մի անգամ բախտդ փորձիր ամճար։ Հայտարարությունների հետ կապված նա նշել է, որ Նիկոլ Փաշինյանի հետ պայմանավորվածություն են ձեռք բերել, որ Նիկոլ Փաշինյանն էստեղ ընդդիմախոսների հետ կապված հարցերը լուծի, այնուհետև խոստացել է, որ բանակցություններում կլինի կառուցողական սրա վերաբերյալ, ինչ կասեմ։ Չի համապատասխան իրականություն։ Տեղեկատվական պատերազմի տիրույթում եք գնահատում, ինչու նման հայտարարություն և ինչու նախկինում, օրինակ, երկրի ղեկավարների հասցեին նմանատիպ պաշտպանությունները չեր անում այդտեղ։ Չեմ կարծում, որ նախկինում չեր անում, ընդհանրապես Ալիևը ավանդաբար աչքի է ընկնում ապակառուցողական, հուզական, տեղ-տեղ անպատասխանատու, տեղ-տեղ պարզապես սուտ հայտարարություններով և վերջին հայտարարությունները Ալիևի այս համատեքստում են։ Մեր ալգոսմապարարության արձագանքը խոսմատիմ Ալիևը հայտարարում է, որ բանակցությունները զրույցան դադարել են և դրանում մեղադրում է Հայաստանի ղեկավարությունը։ Հայաստանի ղեկավարությունը վերջերս ի դեմ Արգոս նախարարի մեր դիրքորոշումները հստակ ներկայացրել են, մենք չենք ապակառուցողական կողմը, մենք մշտապես հանդես ենք եկել կառուցողական դիրքորոշումներով և հայտարարություններով միտված խաղաղ գործընթացի ամրապնդմանը և կարծում եմ առավել թե ական ակնհայտ է, թե որ կողմն է կիրառում ռազմատենչ լեզու, որ կողմն է հարձակվում մյուս կողմի վրա և որ կողմն է տապալում կամ փորձում տապալել բանակցային գործընթացը։ Բանակցությունների պասիվությունը ինչով է պայմանավորված, արդյոք կորոնավիրուսի հանգամանքով, թե օրինակ Հուլիսյան դեպքերից հետո։ Ես կարծում եմ ընդհանուր առմամբ ձեր հարցին մեկ պատասխան չկա, կան համատեքստերի հանրագումար է և այդ պատճառներով ունենք այն, ինչ ունենք։ Առանց նախապայմանների կողմենք բանակցություններին, առանց նախապայմանների, կոնկրետ այս իշխանությունների առջև, կոնկրետ Նիկոլ Փաշինյանի առջև, ինչ նախապայման է դրվել Ալիևի կողմից և երբ է կոնկրետ դրվել, որ հանդիպման ժամանակ։ Ոսկե հանդիպման մասին չէ, դուք բոլորդ մշտական կողմի ներկայացուցիչները անում են կատեգորիկ հայտարություններ ընդհանրապես խաղաղ գործընթացի վերաբերյալ, և մեր դիրքորոշումը շատ դրամաբանական է, անհնար է նստել առարկայական բանակցություններ վարել այնպիսի պայմաններում, երբ կողմերից մեկը նախ անընդհատ սպառնում է ուժի կիրառմամբ և երկրորդը, երբ կողմերից մեկը նախապես պայմաններ է դնում, օրինակ, երբ որ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարում է, որ հակամարտության հանգուցալուծումը հնարավոր է միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, սա ապակառուցողական կատեգորիկ հայտարությունը, որը անհնար է դարձնում առարկայական քննարկումները։ Նշեցիք, որ Ալիևը փորձում է ցուցաբանել բանակցություններ, նաև չկան, եթե բանակցությունները կան և ըստ էության փակուղում չեն, ապա ինչի շուրջ պիտի բանակցեն, եթե մեզ համար, օրինակ, մադրիդյան փաստաթղթերը այս պահի դրությամբ չեն ասում ընդունելի են, թե ընդունելի։ Ես կարծում եմ հիմա պիտի, եթե կան հայկական կողմը ոչ թե չի ասում, որ չկա, հայկական կողմը ասում է, որ չկա այդպիսի փաստաթուղթ և դա մի քանի անգամ ենք ասել։ Երկրորդը, կա խաղաղ գործընթաց, այդ խաղաղ գործընթացը կարող է ունենալ ակտիվ և պասիվ փուլեր։ Վերջին անգամ Արգոս նախարարները հանդիպել են Գարնանը, եթե չեմ սխալվում։ Հիմա եթե ասելով բանակցություններ չկան, նկատի ունեք, որ հենց վաղը ոչ մեկ չի հանդիպելու և չի խոսելու, այո, այդ առումով չկան։ Եթե նկատի ունեք արդյոք խաղ գործընթացը դադարեցված է և վերջ ոչ մի քննարկում չի լինելու, չեմ կարծում։ Արուբինյան, Նիկոլ Փաշինյան ասում է, որ Արցախի հարցին այնպիսի լուծում պետք է տրվի, որը ընդունելի կլինի Արցախի, Հայաստանի ու Ադրբեջանի ժողովրդների կողմից։ Ըստ ձեզ իրատեսական է գտնել նման տարբերակ, որը ընդունելի կլինի երեք ժողովրդների կողմից, այն էլ խաղաղ բանակցությունների ձեռքում։ Կարծում եմ բնականաբար հենց այսօր իրատեսական չէ, բայց ընդհանրապես վարչապետ Փաշինյանի այդ բանաձևը, այսպես ասենք, հեծանիվ հայտնագործել չէ, հայտնի է, որ ընդհանրապես ցանկացած հակամարտություն աշխարհում
եթե պիտի լուծվի, ապա պիտի լուծվի բոլոր կողմերի ժողովուրդների համաձայնությամբ, որովհետև եթե ժողովուրդներից մեկը համաձայն չէ, այդ հակամարտությունը առնվազն տևական լուծում չի ունենալու։ Եվ կա երկու տարբերակ, կամ այս հակամարտությունը կլուծվի Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար ընդունելի տարբերակով, կամ այս հակամարտությունը չի լուծվի։ Պարոն Ռուբինյան, հոկտեմբերի 8-ին Բարգավաճ Հայաստանը արտախորհրդարանական ուժերի հետ հանրահավաք է նախատեսում եւ իրենք կարծես թե նպատակ ունեն հանրային լայն մոբիլիզացիայով կառավարության վարչապետի երևի թե հրաժարականին հասնել։ Ինչ է կարծում, նախ նրանց կհաջողվի ապահովել այնպիսի հանրային մոբիլիզացիա, որ որոշակի հաջողությունների հասնեն, եւ ստերության ձեր գնահատականը նրանց այս գործողություններին ինչպիսինն է։ Մեծ հաշվով ոչ մի գնահատական չունեմ, ուզում են հանրահավաք անեն, թող անեն։ Չեմ կարծում, որ կհաջողվի հանրային մոբիլիզացիա ապահովել երկու պատճառով, որովհետև առաջինը չեմ կարծում, որ բոլոր խնդիրներով հանդերձ, այդ թվում կորոնավիրուսի համաճարակի առաջացած հանրության շրջանում մեծ դժգոհություն կա, եւ երկրորդն էլ չեմ կարծում, որ նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ հիպոթետիկ, ձեր նշած ուժերն էին, որ պիտի որևէ մեկին մոբիլիզացնեին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այդ երեք ուժերը չեն կարող եւ երբևիցե չեն կարողանալու Հայաստանում որևէ լայն աջակցություն մոբիլիզացնել, եւ դրա պատճառները իրենք կարող են փնտրել իրենց անցյալում, ներկայում եւ այլ տեղերում։ Այնակ հայրենի կուսակցության հետ կապված ինչ ունի այդ կուսակցությունը, որ պետք է փնտրի։ Շատ ճիշտ եք ասում, ինչ ունի այդ կուսակցությունը։ Դե նոր ստեղծված ուժը նկատում, եթե դուք նկատի ունեք Դաշնակցության ու Բարգավաճ Հայաստանի նախկին գուցե սխալներ, ապա ինչ կա հայրենի կուսակցության հետ կապված։ Հայրենի կուսակցությունը նոր ստեղծված կուսակցություն է, որը քաղաքացիական պայմանագիրն էլ նոր է ստեղծյալ, բայց հաջողություն ունեցավ։ Քաղաքացիական պայմանագիրը հարաբերականորեն էր նոր մեկ, եւ երկրորդը հայրենի կուսակցության ամբողջ պատմությունը խարսված է մի դրվագի վրա, կարած տնորեն, որը հեռացվեց աշխատանքից եւ որը հետագայում նեղսրտած ստեղծեց կուսակցություն եւ հետագայում սկսեց խոսել այս կամ այն ուժերի հետ համագործակցության մասին։ Այսպիսի պատմություն վերաբերյալ ինչ կասեք, հա, որ ԱԱԾ-ի նախկին տնորենները եղել են այսպես Կրեմլի գործակալներ, ըստեղության ԱԱԾ-ն էլ ասել է, որ այս հարցով արդեն իսկ քննություն են սկսում։ Ես այս առումով կկիսեմ գործընկեր Հրաչ Հակոբյանի այն բնդումը, որ դե ակնհայտ է, որ կանդիդատը հաստատ Վանեցյանը չէ։ Երեք Արցախի անդամության խորհրդի նախկին քարտուղարը Վիտալի Բալասանյանն ասել էր, որ Վիտալի Բալասանյանի այդ արձանը, իսկ ԲՀԿ ղեկավարի անձնագրի պատճենը ինչպես էր հայտնվել Կրեմլին։ Կարծում եմ այդ հարցը պիտի տաք ԲՀԿ ղեկավարին։ Ինչ կարծիք ունեք։ Ես կարծիք չունեմ, ես կարծում եմ, գիտեք, գործակալական ցանցի մասին է դոսիեի հրապարակումը, կնդումներ անում։ Ձեր կարծիքով ես կարծում եմ, ինձ էլ է շատ հետաքրքիր, եւ ես կարծում եմ, որ շատ լավ կլինի, որ դուք բոլորդ այդ հարցը տակ ԲՀԿ ղեկավարին։ Իսկ եթե ձեզ բոլորին չհաջողվի այդ հարցը տալ ԲՀԿ ղեկավարին, ես կարծում եմ նոր քննարկման առիթ կլինի։ Պարոն Ռուբինյան, դուք կարծում եք, որ իշխանության հանդեպ այդուհանդերձ կա դժգոհություն իշխանության գործողությունների կառավարման շուրջ, պարզապես այս ուժերն են խնդիրը, որ հաջողություն չի լինի։ Ոչ, ես բառացիորեն ասացի հետևյալը. նախ, ես չեմ կարծում, որ կա հանրային մեծ դժգոհություն, եւ երկրորդը, նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ, այս ուժերը չէ, որ պիտի որևէ դժգոհություն մոբիլիզացնեն։ Վերադառնալով Արցախյան թեմային, ՀԱԿ-ի Մինսկի խմբի համանախագաները խոսում էին այն մասին, որ ըստեղության պետք է վերադառնալ բանակցային սեղանի շուրջ անդրադարձության մասին, հատկապես Ռուսաստանի արտգործնախարարը նաև որպես այսպես համանախագահ երկրի արտգործնախարար խոսում էր այն մասին, որ պետք է վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ, եւ արտգործնախարարի նախարարների հանդիպման կազմակերպման վերաբերյալ էր խոսքում։ Հիմա այս ուղղությամբ որևէ բան արվում է, թե հաշվի առնելով այն ոչ կառուցողական հայտարարությունները, որոնք հնչում են Ալիևի կողմից, այլևս այս գործընթացն չի շարունակվի։ Ընդհանրապես մենք միշտ հայտարարել ենք, որ մենք միշտ պատրաստ ենք քննարկումների, բայց դրանց համար, որ եթե այդ քննարկումները, բանակցությունները ուզում ենք, որ լինեն արդյունավետ կամ առարկայական, ապա անհրաժեշտ են մի քանի հանգամանքներ։ Նախ, պիտի լինի համապատասխան մտնոլորտ։ Անհնար է ունենալ առարկայական բանակցություններ, երբ
հակառակ կողմը կրակում է քեզ վրա կամ սպառնում է կրակելով։ Երկրորդը, անհնար է որոշել Արցախի ճակատագիրը առանց Արցախի մասնակցության։ Արցախը պիտի մասնակցի բանակցություններին։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե արդյոք մոտակա ժամանակներում պլանավորված ակրոս նախարարների հանդիպում, ընդհանուր առմամբ այդ հանդիպումների մասին լուրը հրապարակայնացվում է միաժամանակ բոլոր կողմերի կողմից։ Այս պահի դրությամբ ես չունեմ այդպիսի տեղեկություն։ Արայիկ Հարությունյան, Արցախի Հանրապետության նախագահ, օրը անփոփոխ ասուլիսի ժամանակ մի շարք հայտարարություններ էր արել, որոնք հետագայում քննարկման առարկա նաև քննադատությունների առարկա են դարձել։ Նշվում էր, որ Արայիկ Հարությունյանը փորձում է նաև հակադրել ճանաչումը և անվտանգությունը ըստեղության, ասելով, որ մեզ համար ճանաչումը կարևոր չի, կարևորը անվտանգությունն է։ Այս առումով ինչ կասեք։ Ես չեմ լսել Արցախի նախագահի ասուլիսի այդ մասը։ Ընդհանուր առմամբ մեր դիրքորոշումն է, մեր համար սկզբունքային կետերն են Արցախի հակամարտության, Արցախյան հակամարտության քաղաքակարգավորման կոնտեքստում անվտանգությունն ու կարգավիճակը։ Շնորհակալություն։ Դուք արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացումը Հայաստանում բացառում եք մինչև 2022 թվականը։ Ժողովուրդ ջան, դե լավ էլի։ Դուք տեսնում եք անհրաժեշտություն։ Չէ, դուք անձամբ տեսնում եք։ Դե ես էլ չեմ տեսնում։ Դուք արտահերթ ընտրությունների անցկացումը բացառում եք այդպես։ Ես ընդհանրապես ոչինչ չեմ բացառում։ Ես չեմ բացառում նաև, որ տարբեր բաներ կպարզվեն, ասենք, տարբեր ընդդիմադիր քաղաքական գործիչների վերաբերյալ, տարբեր քրեական գործեր կան։ Ես չեմ բացառում տարբեր գործընթացներ տեղի կունենան։ Ամեն ոչինչ չի կարելի։ Բացառությամբ չեմ սպառնում։ Արմենիան, Թուրքիայի արտգործ նախարարը նաև պաշտպանության նախարարը հայտարարում են, շաբաթներ առաջ հայտարարեցին, որ Թուրքիան հանդիսանում է Արցախյան հակամարտության կողմ։ Այս պնդումները Թուրքիայի կողմից կարող են որոշակի խոչընդոտներ առաջացնել բանակցային գործընթացում։ Նաև միտումներ տեսնում եք, որ երբ Հայաստանը պնդում է, որ Արցախը պետք է դառնա բանակցությունների կողմ, Թուրքիան էլ այս պնդումն է առաջ բերում։ Թուրքիան ընդհանուր առմամբ վերջին շրջանում ակնհայտորեն վերահաստատում է, որ այն ապակառուցողական և ապակայունացնող գործոն է իր հարևան բոլոր տարածաշրջաններում, այդ թվում Հարավային Կովկասում, և մենք այս շրջանում առավել քան հստակ ընդգծել ենք մեր դիրքորոշումը այս վերաբերյալ։ Շնորհակալություն։